Այս օրերին աշխատանքներ են տարվում Հայաստանի գնալով փոքրացող անտարածած տարածքները վերականգնելու ուղղությամբ։ Մասնավորապես Լոռվա մարզի Ծաղկաբեր համայնքի այս ամայի լեռներում անտառ է տնկվում։ Այս լանջերն արդեն ամբողջությամբ ծածկված են տնկիներով, որոնք դեռ չեն երևում, քանի որ դեռ շատ փոքր են։ Ըստ անտառային ծրագրի ղեկավար Վարդան Մելիքյանի, տնկիների այսքան փոքր լինելը պատահական չէ։ Ինչքան փոքր են ծառերը, ինչքան վաղ հնարավոր լինի տնկել ծառերը, այնքան ավելի լավ շանսեր կան, որ ծառերը կկպչան, որովհետև դեռ ոնց որ երեխաները, հա, ասենք արտասահման տեղափոխվելիս փոքրերը ավելի շուտ են լեզու սովորում, մշակույթը ընկալում, նույնն էլ ծառերի օրինակ, ծառերի դեպքում է։ Այս փոքրիկ տնկիները աճեցվել են Սերմից, Հայաստան ծառատունք ծրագրի Միրակ տնկարանում։ 5 հեկտար տարածք ունեցող այս տնկարանում տարեկան հասունանում է մոտ 500 000 տնկի, որոնք հետագայում տնկվում են Լոռվա մարզի ամայի հատվածներում։ Տնկման աշխատանքները իրականացվում են տարին 2 անգամ։ Այս տարի Ծաղկաբեր համայնքում կտնկվի 120 000 ծառ, հիմնականում սոճի և կաղնի։ Ծառերը տնկվում են անկախ եղանակի պայմաններից և հանդիպող վտանգավոր կենդանիներից։ Հենց ես ճույն բվեր կալա 3 հատ օձ, ասենց օձ տեսա, տղեկն եկան վերցրին։ Տնկման համար ընտրվում են տվյալ վայրին բնորոշ ծառատեսակներ, որոնց աճի համար բնական են այդ տարածքի կլիմայական պայմաններն ու հողի բաղադրությունը, որպեսզի տնկիները չպահանջեն հատուկ խնամք։ Աճկով կարելի է տեսնել արդյոք խոտը լավ է աճում, թե վատ է, եթե շատ է արածացված եղել, հողը կարող է շատ կոշտ լինել և աշխատանքներ դժվար կլինեն, ծառերն էլ լավ չեն աճի։ Հայկական հողի քարքարոտ լինելը նորություն չէ և ծառ տնկելուն չի խանգարում։ Եթե քարա կամ քրունգով են քանդում կամ շատ քարի դեպքում փոսը բաց մեջ ենք տալի, չենք քանդում էլի, կողքն ենք ասենք նորից քանդում։ Վերջին 10 տարվա ընթացքում Հայաստան ծառատունք ծրագրի կողմից տնկվել է արդեն 400 հեկտար անտառ, այսուհետ տարեկան նախատեսվում է տնկել 100-ից 150 հեկտար։